Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական ծրագիրը։ Մինչ բուն հաղորդման անցնելը, կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, ինչպես նաև կարող եք կիսվել ձեր ընկերների և բարեկամների հետ, կիսվել նաև բարձր դասանի երեխաների և ուսանողների հետ, քանի որ իմ հաղորդումը զարգացնում է վերլուծելու և տրամաբանելու ունակությունը, այն ինչ այսօր ամենաանրաժեշտն է մարդկանց և հատկապես նոր կյանք մտնող մեր սերունդին։ Հիշեցնեմ ձեզ, որ ես չեմ պատկանում ոչ մի քաղաքական կուսակցության, իմ պատկանելությունը հայ ազգն է։ Սկսենք հաղորդումը ամենաառաջինը Հայաստանից, որտեղ այսօր կատարվել է մի հատ հրեշավոր բան Հայաստանի համար, որը բոլորի համար կմտածեն, հա ինչ դե հիմա այսպես է։ Ասեմ ձեզ, որ Մալացիայում գտնվող Ալեպո հյուրանոցում մշտական բնակվող իրենց ասելով թուրք հայրու որդի, գրված է Թուրքիայի քաղաքացի, բայց թուրք չեն, քանի որ ես մեկնաբանում եմ, ազգանունները ովով վերջանալը դա ռուսական ձև էր, որոնք փորձում էին բոլոր ազգերին ձուլել, դրա համար ստիպում էին ազգանունները գրվի ովով, Ադրբեջանի մեջ մասի ազգանունները ովով էր, Ալիև, Մութալիբով, Բաղիրով և մնացած բոլոր ազգանունները, այնպես որ Թուրքիայում ովով վերջացող ազգանուն չկա։ Սրանք Թուրքիայի քաղաքացություն ստացած ադրբեջանցիներ են, եկել են և հորը տիչել են ձորի մեջ, կիրճ, Հրազդանի կիրճ, և տղան բողոքելա ոստիկանություն, որ հեր իրան ծեծելա սպորտը լավ չանելու համար։ Հարցս ոչ թե նրա համարա, որ ադրբեջանցին ծեցել այդ որդում, գրողին թե չի ծեցել։ Հարցս նրա համարա, Հայաստանում են, որ գոռում են, տոննաներով թուրք են ապրում, ու այս պանությունների մեջ շատ հավանականա հարյուրավոր թուրքեր են խառնված, որ այսօր էլի անհայտ դիակ են գտել Արարատի մարզպետարանի մոտից, մարզպետարանի աշխատողները։ Խոսքս նրա մասին է, որ այնքան են թուրքերին վխտալ տալիս Հայաստանում, այնքան իրանք ապահով են, որ ինչ ուզում անում են, ճիշտեն մարզանք կանեն, ճիշտեն հանցագործություն կանեն, հա, որ ասում էի դեֆանսը ամբողջովին թուրքեր են ապրում, էլի ոչխարի պես հազար անգամ գրեցի, տակ ինչքան անասում կան, ինչ լավ տեղ է հատկապես այդ Ռուսաստանի հայերը, ռուսամեր, գանքը տեղ տուն առնենք, հազարավոր համար տվեք առնենք, նույնն է սա։ Ես ուզում եմ առադառնալ հենց այս հյուրանոցին, Ալեպո։ Ալեպո հյուրանոցը բացվել է Սեբաստիայի վրայա, բենզա լցակայանի մոտա, բացվել է իբր թե Սիրիայի քաղաքացի Անդրանիկ Հարությունի արդինի կողմից։ Հիմա բոլոր ընդեղ հեսա սիրիացիներ կգրեն, ատիշ կխոսիս, ատիկ մեր հայրենակիցն է, ատիկը սեմ ծեզիկ, որ ատ հայրենակիցներից մեկից Հայաստանը կործանվեց, ձեր բերած Լևոն Տեր-Պետրոսյան հզոր հայկական անուն և սրբագործված տեր ազգանունով թուրքաջհուդից։ Այնպես որ ես շատ խիստ կասկացում եմ, որ Անդրանիկ Հարություն արդինին ինքը հայ է, եթե հայ էլ է, ապա թուրքատակ մտած։ Հակառակ դեպքում ցանկացած են էլ Սիրիայից եկած հայեր, նորմալ հայերը, որոնք մինչև այսօր պայքարում են և ավելի հայրենասեր էին, քան այստեղի, դրանք բոլորը կատեգորիկ չեն թողի թուրք մտնել ներս, կատեգորիկ։ Եթե ես հայը գնում է Թուրքի, Թուրքիի թողում է ապրի այնտեղ, նշվում է ապրի, ոչ թե հյուրայեկը, ապրի, եթե մարդը չի ապրում ժողովուրդ, ինքը կգնա ֆիտնես սրա, եթե տուրիստ է, եթե որ տուրիստին եք տեսը, վերցնի իշնի Հրազդանի կիրճ սպորտ անելու, չէ, բերեք մի հատ ճիշտ խոսանք, էլի, օտար երկրյա, որ տուրիստին եք տեսը, իշնի Հրազդանի կիրճ սպորտով զբաղվելու, այդ պիտի մինիմումը Հայաստանում ես ինչքան մի տարի ապրի, տարին կես, որ ամեն ինչի տեղի իմանա։ Տուրիստներին դիտեն, Կարնի, Գեղարդ, ես իմ Գյումրի, հա Արագած լեռան տեղը, ես իմ մնացած տեղերը, խոր վիրապ, այդպես տեղեր են գնում, Սևան, Մևան, ով է գալիս թողնում ֆիտնես կլուբները, որ կոպեկ արժի 10,000 դրամ ամիսը, ամեն մուտքը երևի իրանց 1,500 դրամ հաշվեն մտնելու, ես քիչ գիտեմ էլ, գնում Հրազդանի կիրճ սպորտով զբաղվելու։ Ինչ է գնում Հրազդանի կիրճ, հարց, ինչի համար, ինչ անդեղ անում, ում օբեկտներն ա նայում, ինչ ա նկարում, ինչ գործողություն անում, վաղը մի սոր հեսա կիրճի մի հատ օբեկտ տրակի, կասեն դժբախտ պատահար, չէ, ոնց որ օրական ասում են, անհայտ գտանք մարդուդի, անհայտ օբեկտ վարվեց, անհայտ էսի վարվեց, անհայտ էնի վարվեց, հետո ամեն ինչ անհայտ։ Նենց որ սրան պետք է ուշադրություն դարձնենք,
ու բոյկոտել սենց մարդկանց, ովքեր իրենց տները թուրք են թողում, հատկապես այս հյուրանոցը։ Հալեպո հյուրանոցը ընդհանրապես բոյկոտեք, որտեղ այնտեղ ձեր անվտանգությունը չկա։ Մարդը թուրքերին թողում է ապրեն, ադրբեջանցիների։ Իսկ ինչով է պայմանավորված, որ այդ ադրբեջանցին չէր լինի երեխու հետ, կլնեին 3 տղամարդ, ու այդտեղ եկած որևէ դրսից կամ ներսից Հայաստանի կամ օտար քաղաքացու սենյակի մեջ չէին բռնաբարելու հետո մորթերու։ Իմիջ այլոց այսօր ես կինո եմ գցել Facebook-ի էջին, Թուրքիայի իրական կերպարը ցույց է տալիս Ռուսաստանի ջհուդա հոյակապ թուրքերեն իմացող։ Ցույց է տալիս ինչ այլասերվացություն է կատարվել 300 տարի ու մինչև այսօր Թուրքիայում, Պոլիս քաղաքում, որը ձեր սիրելի լեզվով կոչվում է Ստամբուլ, այլասերվացություն, կանանց ընտանիքների, թուրքերի 99%-ը կանանց այլասերված, Հասարակաստաներում լկտի սպանություններ, մորթոսներ, Հասարակաստանում մտնում են փող չտալու համար սպանում, կողքից գորգանում, տանում սպանում, ամբողջը կայթ ֆիլմը, ովքեր հասկանում են ռուսերեն, իմ էջ մտեք, Գագիկ Թադևոսյան, ասել եմ, սև շլյապայով նկարեմ, որ ասում եք, չենք գտնում քեզ։ Ոնց չեք գտնում, հլը գրեք լատինատար Գագիկ Թադևոսյան, սև շլյապայով նկար, այդ ոնց է, բոլորը գտնում են, դուք չեք գտնում Facebook-ում։ Գտեք, տեսեք այդ ֆիլմը գցել եմ, մանրամասն նայեք ու տեսեք ինչ էր կատարվում։ Ձեր սիրելի Սոդոմ Գոմոր, ձեր սիրելի լեզվով Ստամբուլում, իրական Պոլսում։ Եվ ոնց է 1700 թվականներից այնտեղ Հասարակաստանը դառը օրինական, որի մեջ են մտնում, ինչպես ներկայացնում են բոլոր տեղի ապրումը թուրքերին է մտան հարցին, 90%-ը թուրք են։ Այդ ձեր նամուսով սիրած ազգերը։ Ու գրել եմ ու ճիշտ եմ գրել, տղամարդիկ, ձեր կանանց, որ ուղարկում եք առևտրի, դուք հաստատ գիտեք ուր եք ուղարկում, եւ կանայք ձեր տղամարդկանց, որ ուղարկում եք առևտրի, հաստատ գիտեք ուր եք ուղարկում։ Եթե չգիտեք, իմացեք, տղեք, աղջիկներ, որ ձեր մամաներն ու պապաները գնում են Թուրքիա, դուք գիտեք ուր են գնում։ Այդ ֆիլմը նայեք, կտեսնեք։ Շատ բան կիմանաք ձեր մասին։ Սա էլ էսպես։ Հաջորդը ինչի մասին ուզում եմ անդրադառնամ, ուզում եմ անդրադառնամ Հայաստանի տարածքում Շոսի եւ Բրիքսի ինչ որ հանդիպում, հանձնաժողով բնականաբար կարսմակերպել են Կրեմլի շնիկները, Քոչարյանն ու Սերժը, ինչպես նաև Նիկոլի համաձայնությամբ, այն էլ է Կրեմլի շուն, էլ չասեմ, Լևոնը իբր գնաց Հիվանդանոց միջև մի գերեզմանի ձենը չի հելնում, ով գիտի երկրից փախել արդեն, իր ընտանիքի հետ իր դեբիլ տղով ու ջհուդ կնոջով, Հայաստանում կազմակերպվելա սա, և Շոսում, հլը դուք նայեք, Շոսը, չէ, այդքան բարձր կազմակերպություն է, չէ, բանը Ռուսաստանն է, Չինաստանն է, չէ՞, հսկական Հնդկաստան եւ այլն, այս Ասիայի երկրներ, բան Հայաստանից հասարակական գործիչ, նոր մի հատ Նիկոլա Քոչարյանը, Սերժական, Լևոնական շուն, որիսկի անունն էլ հայտնի, չի՞, որ ասում է, որ Հայաստանի ապագան դա բրիքսն ու շոսն է։ Ուրեմն, իգիտություն բոլոր այս թլպատվածների Հայաստանի ապագան վաղուց արդեն կապ չունի 20 թվի դավաճանությունից հետո բացահայտ ու թքելով, որ լավ են կարեջարդել եք, էլ կապ չունի մի կազմակերպության հետ, որի մեջ իրականում երեքն է իրար թշնամի են։ Ռուսը չինացուն է թշնամի, հողագրավը չի տալի, Չինաստանը պահանջում է, Չինացին ռուսին է թշնամի, հողն է ուզում, Չինացին հնդիկին է թշնամի, հողագրավ է չի տալիս, հնդիկը չինացուն է թշնամի, զորքերը շատ ասում անընդհատ սահմանային կռիվ է լինում։ Ոնց կարելի է մտնել միտեղ, այն հապկի մեջ կանք էլի բոլոր իրար թշնամի, մի հատ նոր թշնամական մտնենք, կամ բրիքսը, ոնց կարելի է մտնել միտեղ, որտեղ սկի բրիքսի անդամները չգիտեն այդ ինչ է իրենից ներկայացնում, ի՞նչ է ներկայացնում այդ տեղը, որտեղ գլխավոր դերում պետք է լինի Ռուսաստանն ու Թուրքիան, կամ այն մյուս տեղը էլի Ռուսաստանն ու Թուրքիան, մեզ պետք չի տենց հոգնած տեղեր մտնել, գնացեք, տխտպվեք, պաչպչպեք, լմլմցրեք ռուսի հետ, դուք ինքներդ, մեկն էլ ռուսին մարդու տեղ տնի։ Իմիջալյուտ զարմանալի չի, որ Հայաստանում բնականաբար արևմուտքի արդեն հորդորանքով Պապոյանը հելի ասում է սահմանադրություն չենք փոխելու, Ալևնովա, Նիկոլի Պապոյանը, որ Նիկոլը ընտանիքով լեզուն բացած կապարկած են թուրքերի ռուսների տակ ամբողջ ազգի, միշտերից Գևորգ Պապոյանը հելերա դուխով խոսում ասում է, իարա չենք փոխելու, դուք ով եք արա որ մեզ ասեք, և ինչպես ասում են, Ադրբեջանը հրաժարվել է Զանգեզուրի միջանցքից, որի
հիմնական, ասեմ ձեզ, ոնց որ պատճառը եւ բանակցության արդյունքը եղել է սա Իրանի կողմից, ես ռեալ եմ ասում սա, որովհետեւ ռուսները ցանկանում են Իրանի հետ պատերազմի եւ պաշտպանության համագործակցություն կնքել, մինչեւ այսօր չեն կնքել։ Եվ Շոյգուն, որ գնացել է, Շոյգուի դիմաց այդ խիստ դրել են, կամ սենց ալնում, կամ ոչ մի բան։ Իրանը ոչ թե հայերի համար արել ժողովուրդ ջան, Իրանը արել է ինքը իր համար։ Պարզ է, ինքը իր համար արել, ինքը մեր համար չի արել, ինքը իրեն է պաշտպանում, որովհետև հիմա Ադրբեջանը, որ այն խաղի մեջ մտավ որ ջհուդների հետ եւ ամբողջ զենք ինքնաթիռները ջհուդների մոտից թռնում, որ վերևից էլ Իրանին խփեն, Իրանը դրա համար չի խփը, ճնաց Իսրայելում էլ խայտառակ իրավիճակը, ես ժամ-ժամ եմ հետևում Իսրայելի ամբողջ ինֆորմացիային օնլայն, այնպես որ այս գործողությունը չի լինի, սառը ջուր միատել Ալիև Բեյլի վրա, ինչպես նաեւ թուրքերի։ Հիմա հաջորդ բան ասեմ, նախ այս ամբողջից հետո ամերիկյան զորքերը արդեն գտնվում են Սյունիքում, 100 հոգի են, 150 հոգի են, 15 հոգի են, թե 20 հոգի են, ոչ մեկը չգիտենք, այնպես որ Սյունիքի տարածքում որևէ գործողություն չի լինելու, ու հլը մի հատ էլ ծիծաղս, գիտես ինչ եկավ, հիշեցի այս բանը, սրանց ձևակերպում էլ ինչքան մարդ պետք է ստոր լինի, որ այսպես ձևակերպի, ասումա ոնց ասեց, ասումա ինչու Նիկոլենք, տեսեք Նիկոլինը ասում է, Նիկոլի իրան չուննա, չի ասում արևմուտքը, որը վզներին դրելա բոլորի, ասում է ինչու Նիկոլենք չեն թողել ռուսական հյուպատոսություն լինի Սյունիքում, որ հանկարծակի Սյունիքը հանձնեն, էլի քսե ռուսի վրա ասեն, տեսեք ռուսները հյուպատոսարան չունեն, դրա համար էլ հանձնեն, այսինքն բոլորի երազանքը Սյունիքի հանձնելն է, հա, բոլորի երազանքը Սյունիքի հանձնելն է, ուրիշ երազանք չունեք դու, այսինքն չկա երկիր, Արցախը ոնց որ հանձնենք, չկա երկիր, չկա փաստաթուղթ, չկա ձեզ պատասխանատվություն տալանի, հիմա նույնը Սյունիքին եք անում հանքերով, հա, ձեր կարշխելքով պետք է Սյունիքը գնա, ասենց հանձնվի Երևանով, հա, հայ ժողովրդն է խելոք նստի ասի լավ արիք, հիշեցնեմ բոլորիդ, որ իր ուրախություն մեզ հայ ժողովրդը հիմա որ ոչ մեկին չի պաշտպանում, այս ամենաուժեղ ձևնա, կարա ցանկացած պատերազմի ժամանակ ոչ մեկի դրամանին չի ընտարկվի ու անի իր ազգայինը, թեկուս խմբի մակարդակով, թեկուս 5-10 հոգու, իսկ ձեր համար սա մեծ պրոբլեմ է, դրա համար Նիկոլը չի գնում կրվի, ինքը չի կարա այսօր կոնտրոլ անի, ինքը չի կարա այսօր վերահսկի ցանկացած ջոկի, էլ չեմ ասում Վաշտի մակարդակով, որ այդ Վաշտը հրամանը չի ընդարկվի, հետ չփախնի, իրենց ուզածը չլինի որ հողտան, այս դրա համար կռիվը չի սկսում, պարզա, դուք ձեր սարկած բորշի մեջ, եփած բորշի մեջ ընկաք հետևանց, հլը համբերեք դուք, հլը դուք չգիտեք հլը ինչեր ա գալու ձեր գլխին, դուք հլը չգիտեք ձեզ պատվիրել են ոնց են ձեզ խաղից անել, բոլորի տասել եմ, չես երբ եմ ասել, տարիքես առաջ եմ ասել, որ Քոչանին, Սերժին, Նիկոլին, Լևոնին պատվիրել են, հիմա դրա համար սրանք ամեն ինչ անում են, որ ինչքան էլ թռել են, դրսները տներ են առել, բայց ոչ մեկ չի կարող ռուսական հատուկ ծառայություններից սրանցից հետ կանգնի, որտեղ նրանք ունեն նաև կոմպրոմատ, սրանք չեն կարա անհետ կորեն, կոմպրոմատները քցին YouTube, ասում են տների մեջ վառելու են, թորներից են չծնված հղի հարսներին վառելու են, ոնց որ ամերիկային ամբողջ Հայաստանի կագեբեն կանգնած պաշտպանում, թե Բանին, Լյովիկին, Քոչարյան, նրա կնոջ թոռներով, թե Նիկոլի աղբորը եւ աներծակին, հա Սերժի կագեբեն կանգնած պաշտպանում է, նույնն էլ նույն ձևով է վառելու է, որտեւ հանրային ձև եղավ, այդ կագեբեն աշխատում ապրում է Ամերիկայի ու Եվրոպայի փողով, որ պայն ուզենան վինտիլը փակեն, օդը կտրեն, միանգամից նույն կագեբեն դոսիա տանելու թաղի սրանց, այդ իմացեք ու այդ կագեբեն արդեն դոսիաները հասցնում է, ասեմ ձեզ, ձեզ եթե այդքան թվում է, որ այդ կագեբեիշնիկը ձեր աշխատող հիմինդե խելոք բան ասեն զուսպ նստած են, մի մոռացեք, նրանք արդեն վաղուց վերբովկա են եղել, ես էլ ձեզ մի հատ բոնուս, որ իմանաք ինչա կատարվում ձեր հետ, հաջորդ հարցը, որին ուզում եմ առադառնալ, սա Ռուսաստանի բանկեր իրավիճակն է, որ ես ասում էի, ուրեմն բանկերը նորից բարձրացրեցին տոկոսադրույքը, 8 օր առաջ էի չէ ասում, որ բարձրացրին, 10 օր առաջ նաբիլունը, այսօր բարձրացրեց 20%, վերջ, բարձրացրեց,
վարկեր է 20%։ Վերջ, այսինքն թանկացումը անխուսափելի է։ 18-20, մի քանի օր առաջ էր 16-ից անել 18, հիմա 18-ից անես 20, վեսպես ինչ կան կգնա, դեռ հայտնի չի։ Երրորդը, ես գիտեք ինչնա, ոնց որ իրանց գժի տեղ դնեն, Ռուսաստանը կործանվում է, ինքը չի կարում իր տարածքը վերահսկի, սրանք մեզ փորձում են ապացուցել, որ պետք է Ռուսաստանի հետ ընենք, որ պահի։ Ուրեմն շատ արագ, հիմա ես կպատմեմ ես իրավիճակը նաև, որը շատ կասկածելի է, շոհյո։ Շատ արագ ուկրաինացիները կարողացան ազատագրել մի անգամից 450 քառակուսի կիլոմետր տարածք, այսինքն երկու Երևան տարածք։ Երկու օրվա մեջ հիշեցնեմ ձեզ, որ մենակ այդ Վագները, Պրիգոժինը ուղիղ մի տարի իրան թաղում էր 2 տարի, որ ընդամենը մի հատ քաղաք գրավել Բախմուտը, ու դրա համար 25-30,000 զոհեր տվել, մինչև կարողացավ գրավել 10,000-ից քաղաքը։ Բայց ո՞նց եղավ, որ ամբողջ զորքը հանել են։ Սա պայմանավորված է, թե միան, իհարկե պայմանավորված։ Եվ ով պայմանավորվեց, ինչպես միշտ հայտնի, միջանկյալ խաղացող այլանդակները ու մանունը գրվում է։ Իհարկե Օրբան Չուրբանը։ Օրբան Չուրբանը Եվրոպայի խոսքը բերեց Պուտինին, ասելով, որ մի մարս պետք է տաս, հետո, որպեսի փոխես մյուս մարսերի հետ, գնաս խաղաղության, իսկ ժողովուրդը բնականաբար պատկերացրեք, հիմա կուրս կլրիվ գրավեն, օրինակ եմ ասում, դրա դիմաց պահանջեն Զապորոժիան եւ Ղրիմը, միանշանակ պիտի տան, ոնց Կուրսկը մեր ճանաչված ռուսական պապենական միջազգային ճանաչված տեղն է, Դոնեցկը, ասենք Զապորոժիան եւ Ղրիմը ճանաչված է ուկրաինական։ Հա, դուք մենք ասում ենք, դուք ասում եք մերնա, ռուսների անունից եմ խոսում։ Մենք ասում ենք մերնա, բայց իրականում այդպես չի, ցանկացած ռուսի համար, եթե ասենք Կուրսկը թե Զապորոժիա, միանգամից ասելու է Կուրսկը։ Եթե ասենք Կուրսկը թե Ղրիմը, մեկը տեսնելու է, որ Ղրիմը գրավելուց հետո հսկայական պրոբլեմներ եկավ Ռուսաստանին, թե ինֆլյացիա, թե կյանքի դժվարություն, պատերազմ, զոհ եւ այլն։ Պարզ է, չէ՞, ոնց որ Ղրիմը դարավ գլխացավանք։ Դրա համար էլ հիմա 450 քառակուսի կիլոմետր առաջ գնում են, միջալը ցենց հիմա նոր նայեցի, գտնվում են Կուրսից 80 կիլոմետր հեռավորության վրա, պատյաստ եք, չէ՞։ Ես էլ եկեմ ասա 100 կիլոմետր հեռավորության վրա ինչ խփեն, 67-80 կիլոմետր խփվելու է, տեսնելու են Կուրսից, իսկ հիմա արդեն 80։ Պատկերացեք 80 կիլոմետր 3 կիլոմետր խորության վրա 4 կիլոմետր դնեն, խփեն 40-45 կիլոմետր էլի խորության, 60 ինչքան է մնում, 40 կիլոմետր մինչև Կուրսկ շրջե մարս կենտրոնի կենտրոնը, դե փոստից փոստա ցույց տալիս քարտեզը, որ չափում եք, ինքը ցույց է տալիս գլխավոր փոստից գլխավոր փոստ, գյուղերում ցույց է տալիս եկեղեցուց կենտրոնի եկեղեցի։ Սա ասեմ, իմացեք, էմի մի 15 կիլոմետր է մինչև 20 կիլոմետր է մինչև Կուրսկից դուրս գալը, եղավ 60 կիլոմետր, պատյացեք 45 կիլոմետր խփում են, հա, դու լսում ես այդ նույն բանն, հա, ոնց որ Աբովյանին խփեն, դու ոչ չես լսի։ Բալահովիտում տեսանք տրակոսները ոնց էր Երևաներևում։ Աբովյանը ավելի մոտիկ, Աբովյանին խփեն, ոչ չես լսի։ Աբովյանին պայթեսնեն ամբողջ այդ քանաքեր, Զեյթուն, բան, բոլորը կտեսնեն։ Պարզ է, նույնիսկ ձեները կլսվի, Կոմիտաս, բան, վերևները կլսվի։ Հա, կարող է Չարբախում չլսվի, մենակ հրթիռների լույսերը Երևա, բայց հաստատ Զեյթունում, քանաքերում, քանաքեր եսում մնացած տեղերը կտեսնվի, Ավան եւ այլն։ Պարզ է, չէ՞։ Այսինքն հիմա խփվում է այդտեղ։ Էվակուացիա արել են, ըստ տվյալների ոչ թե 25000 միայն անել են Սուջայի շրջանը, այլ նաև 53000, որովհետև նախնական տվյալների ուկրաինացիների ձեռքում է գտնվում 3-5-ից 10000-ից քաղաքներ, ու ելի առաջ են գնում։ Իսկ ինչպես եղեք ասում են տեղացիները, ուրեմն տեսեք ինչ գեղեցիկ գործողություն են արել սրանք։ Ուրեմն սրանք վերցրել են ռուսները, հատկացրել են բյուջեից անցած տարի, անցած տարվա սկզբին փետրվարով 3 տրիլիոն ռուբլի, 3 միլիարդ ռուբլի, որը համարժեք է գալիս մոտավորապես 335 միլիոն դոլարին, իբր թե այդքան տեղը ամրացնեն։ Բայց տեղի ժողովուրդը հավաստում են այսօր, որ ոչ մի զինվոր կանգնած չի եղել։ Եվ սեպտեմբերին, որ հանձնաժողովը արել են այդ փողը կորելա, պետք է դատեն, այդ օրվանից հետո զինվոր չկա։ Հարց. Ինչի են այսպես արել, ուրեմն նախորդ գիտեին, որ հանձնվելու է։ Ո՞վ է տես այնտեղ պատերազմը լի, ստեղ զինվոր չլինի։ Մի երկու հատ թեթև այնտեղ ձևական կանգնած սահմանապահ լինի, որ ասեն հենակա։ Հա՞։ Ամեն քաղաք գյուղի դիմաց 10000 զորք ես լսում, հսկական Կուրսկի մարզը, որ Հայաստանի չափը, ընդամենը ամբողջ սահմանի վրա եղել է մի 500 զինվոր, հա՞։ 500 զինվորով ուզել եք պահել։ Իհարկե կոմեդիա է։
ամբողջ սահմանը, ոչ թե մի գյուղը։ Ինչ է կատարվում նաև հիմա, տեսեք, շատ հետաքրքիր գեղեցիկ գործողություն։ Բացի սրանից, Ռուսաստանում սկսել են էլի այդ սուտ ձերբակալությունները, էս են, դեպուտատ եւ այլն, դե բնականաբար իրանց միջիններին պետք է հանեն, ով ավելի հերոյա, ոնց որ Հայաստանում հանեն դատեն, ով ավելի մոտիկա պահեն։ Հիմա տեսեք ինչ են ասում։ Ասում են, որ նոր որ եկել է այս Բելաուսովա, ինչ է այս խփտվածը, նոր որ եկել է, չգիտեմ, այս բանը կուզի քուրտիկի էշիքը թով էս, որ նոր եկել է, ընդհանրապես պաշտպանության հետ կապ չունի։ Սա հայտնաբերել է, իբր մոնիտորինգ են արել, հայտնաբերել են, որ թիվը լսեք, բանակից անհետացել է, թիվը լսեք, 11 տրիլիոն ռուբլի, 11 տրիլիոն ռուբլի, որը համարժեքը, եթե 100-ով վիճացնենք, լինում է մոտապես ինչքան, 110 միլիարդ, իսկ իրական թվով 10-15 միլիարդ դոլար, պարզա, բանակից կորել է 15 միլիարդ դոլար, ասին ու հետևից չեն գնում, բայց հսկայական փողարը 15 միլիարդ է, Հայաստանի 2 տարվա բյուջենը, Ադրբեջանի մի տարվա բյուջենը, Վրաստանի 2 տարվա բյուջենը, 15 միլիարդը հսկայական, հիշեցնեմ, որ ռուսական բյուջեն ռազմական 68 միլիարդ է, այդ 15-ը որ գտել ես, հլա հայտնի չի ինչքանը չես ասել, ուր է 15-ը, ու ոչ դատական գործ, ոչ բան, գտել ենք, կորել է, վերջ, կորավ, մե ինչ եղավ, կորավ, գտնողին բանը, բանը, բանի պատմությունն է, այն Լևոն Մուրադյանի երջանկահիշատակ, որ հումոր էր անում, ասում է, կորել է զոքանջս, բանը, կորցնողին խոստանում եմ խոշոր դրամական պարգև, հիմի սրաննա, կորել է 11 տրիլիոն ռուբլի, կորցնողի խոստանում եմ հզոր դրամական պարգև, ոչ բռնված կա, ոչ բան, բա որ բռնեցիք այդքան ստորագրություն, չկար տակը, չկար ստորագրություն, ով այդ թղթերը առանց ստորագրության են անել, այդ հսկայական գումարը 15 միլիարդ դոլար փող է, պատկերացնեք քանի գրուզավիկ փող է, եթե թղթի վերացնենք։ Հիմա հարցի մյուս մասը ասեմ, ինչ, տեսեք, որտեղից ինչ է ծակում, շատ սենց հետաքրքիր ուղղությունը փոխվում է, նայեք, Իսրայելի վիճակը ծանր է, Իսրայելի վիճակը ծանր է, որտև ցածր ժողովրդին, իրանք չեն տեղակպան վերևներ ինչ կրսություն են խաղում, հա, պարսիկների հետ եղբայրություն և այլ, բայց իրականում ոնց որ պարսիկների խփելը շատ ա ուշանում, որը Պարսկաստանի սարկում է ՉՄՈ երկրներից մեկը, ՉՄՈ-յագույն, այսինքն կարան իր մոտ, իր մայրաքաղաքում, իր քաղաքներում սպանեն, վերացնեն ցանկացած պետական եւ կարևորագույն նշանակության ղեկավարի, կապ չունի Պաղեստինինն է թե իրանցն է, իրենք ոչ մեկը դրա դիմաց չեն կարող առնել, հա, եւ վաղը միսօր կսկսեն խփել այս Այաթոլլա Բայաթոլլաներին, չալմաներին, հետո ոչ մեկ դեմները չի կարողանալ ու կամ իհարկե ոչ։ Հիմա տեսեք, բայց այս ընթացքի ինչ-որ կանգնացրեցին Ռուսաստանի կռիվը, աշխարհի մի պաշեղեց, այստեղից Կուրսկի կռիվը, բոլորը սպես ընկած են, հաշվում են հեսակը գրավի և այլն, ես ավելի քան համոզված եմ, որ այս գործողությունը կազմակերպվել է, որպեսզի մի երկու շրջան տան Ռուսաստանին, և կռիվը ժամանակավորապես կանգնեցնի, որովհետև և Ուկրաինանը հոգնած և բարոյազրկված, կոտորված, բնակիչ չկա և այլն, և Ռուսաստանը, երկուսին է պետք էր, բայց դրա համար պետք էր շոու, այս շոուն է կա։ Հիմա հարց, ինչի հենց Ղրիմը պիտի տան ու Զապորոժիեն, ոչ թե ասենք Դոնեցկ Լուգանսկի կողմից, նախ Դոնեցկ Լուգանսկը արդեն ռուսները ցույց են տվել, որ մեռնեն է, Դոնեցկ Լուգանսկը չեն տալու, այնտեղ կա ածխի հանք եւ այլն, հա, բնակչության մեծ մասն է ռուսը, բայց ինչ եղավ, երբ որ որոշվեց հյուսիսարավ ճանապարհ անցնի Հայաստանով, քարտեզով ես ձեզ ցույց եմ տվել ոնց անցնելու ինքը, հեսա մոտս դրած է, կարամ ցույց տամ, այսինքն Իրանով Հայաստանով, Հնդկաստանով գալու է, Իրանով մտնի Հայաստանով, բարձրանա Վրաստանով, տեսեք, Վրաստանով, բայց Վրաստանով ուղիղ Եվրոպա չէր կարող, դրա համար պայմանավորվածություն կար 300 կիլոմետր այդ զոնան Սոչից մինչև Ադլերից մինչև Նովորոսիսկ ծովաբերանով, եւ այնտեղից Ղրիմի
կամուրջով Եվրոպա-Ուկրաինայով։ Ղրիմի կամուրջը Ռուսաստանը այդքան միլիարդ ծախսեց հատուկ դրա համար։ Բայց ինքը գնաց վաբանկ, ինքը որ խաղի մեջ մտավ, արդեն իր վզին դրված էր, որ ինքը գիտեք ինչ էր նեղվել։ Էլի եմ ասում, ես միշտ ասել եմ, ոնց կլինի Հայաստանը լինելով Ռուսաստանից 700 անգամ փոքր երկիր, ինքը ունենում է ճանապարհ մոտավորապես 500 կիլոմետր, ինքը ստանում է 500 կիլոմետր, դե Երևանից մտնելու է, Մեղրուց մտնելու է, մինչև Երևան 425-ը, մի 152-200-ը հաշվեք սաման։ 625 կիլոմետր Հայաստանը փող ստանա, դե ինչքան ճանապարհը երկար է, այդքան շատ է, չէ՞, ինքը տրանզիտի փող ստանում։ Ու Ռուսաստանը 300, ինչի՞։ Էդ ո՞նց է եղել, որ 30,000-ից Հայաստանը պետք է ստանա բանը 2 անգամ շատ, քան Ռուսաստանը։ Հայաստանը պետք է ստանա տարին 1.5-ից 3 միլիարդ դոլար տրանզիտի փող, Ռուսաստանը պետք է ստանա 700 միլիոնից մինչև 1.5 միլիարդ, դա էլ որ Ռուսաստանի համար հա փող է, բայց հսկական Ռուսաստանի համար դա փող չի, մանավանդ որ հաշվի առնենք այդ տարածքի, որ հայերեն այդ գործը ու ամբողջ ճանապարհը որ անցնի, հայերի գործը դա էլի ուժեղանում են, շատանում են Կրասնադարում, Ռաստովում, Նովորոսիսկում եւ մնացած անապա, ես իմ Գելենջիկ, Հաթաչասեմ, Լազրևս, Խոստա, Գուդեպստ, այդ բոլոր տեղերը հայեր են։ Էլ չասեմ Ադլերից սկսած, յուղերից Սոչիով։ Հասկանալի է, չէ՞։ Ոնց լինի, ասես չպիտի լինի, հայերն են սկսելու վերահսկել։ Դրա համար ինքը որ այդ գրավեց, ստիպում էր, որ այդ ճանապարհը պատկացեք, դեր հասավ Ղրիմ, բնականաբար Ղրիմի միջով էլ իշխանել անցնի, մի 600 է Ղրիմ, դուրս է գալիս 1000-1500 կիլոմետր, այսինքն ինքը ստանում է մոտապես 2-ից 3-ից 6-ը միլիարդ փող։ Էս արդեն փող է։ Ու բնականաբար ինքը իր քիթը խոթում վերահսկողությունը ունենում հյուսիսարավ ճանապարհի վրա։ Իսկ եթե ինքը փորձի հանգարց այդ Սոչիի մասը բանանել, թույլ չտալ, ստիպված են լինելու լաստանավային հսկա ծառայություն գցել Ուկրաինայից մինչև Վրաստան։ Պարզա, չէ՞։ Այսինքն ալտերնատիվ կա լաստանավային ծառայության։ Ալտերնատիվ կա, այնեսով Ռուսաստանը խաղից դուրս էր մնալու։ Դրա համար ինքը գնաց այս հանցագործությանը։ Իսկ հիմա որ տվեց, արդեն ինքը նորից հետ է գալիս այնտեղ, որովհետև պարտվեց գեոպոլիտիկ աշխարհ։ Եվ վերջապես բերեք մի հատ հետաքրքիր բան ասեմ, բոլորդ երևի չեք նկատի այդ պահը, ասեմ ձեզ, այդ ո՞նց է լինում, որ աշխարհի ամենամեծ կայսրությունը վերջին 300 տարվա մեջ, հա, Ռուսաստանը, լավ, Անգլիան գումարեց, հետո հանձնեց, ստաբիլ մնացող, հա, կայսրությունը, էս էլ որ երրորդ անգամ մայրաքաղաքը ամեն 50-60 տարի մեկ այրվում է։ Հիշեցնեմ, որ Մոսկվան այրվել է 57, էս էլ եթե հիմա մի հատ է վառեմ, 58 անգամ։ Չեմ հաշվում այն դրոնները, որ ընկավ վառավ, դրանք հեչ։ 58 անգամ, տեսեք, վերջին տարիներին նայեք, մի հատ վառվել է 1700-ական թվերին, մի հատ 1750, մի հատ 1780-ականներին, չհաշված արանքները 4-5 անգամ, այն փոքր վառասներ, որ 500 հոգի, 1000 հոգի, մեռը չէ։ Ես հաշվում եմ Եկատերինա II-ի ժամանակ, որ այրեց քաղաքի փրչումը էր, այրվել է 1815-ին, 1850-ին, 1905-ին, հա, այրվել է 1917-ին, հոկտեմբերյան հեղափոխության ժամանակ սպանոց այրել, դրանից հետո այրվեց 1941-45-ին, 1812-ին Նապոլեոնը իրենք այրեցին, բնականաբար, չէ՞, ռուսները, տեսեք հլը, ո՞նց է լինում, որ աշխարհի ամենամեծ կայսրության մայրաքաղաքը անընդհատ այրվում է, և 1945-ից հետո մի հատ 91-ին բունտ արեցին, ընդ սպիտակ տան դեմ ստից մտից վառին, հա, այդ դերասանությունը թեկուս մի հատ էլ հիմա, չհաշված պարբերաբար պայթյունները, տերորները, չհաշված, որ հիմա կարող է վառել։ Հիմա ես էլ եմ ասում, եթե հասան Կուրսկին, Մոսկվա մնում է 400 քանի կիլոմետր տեղ։ Իսկ ստացել է Եվրոպայից, Ամերիկայից հեռահար խփոխարտիրները։ Հա Մոսկվան հսկայական քաղաք է, Մոսկվան կես Հայաստան է, հիմա դառը մեծ Մոսկվան, 17,000 քառակուսի է կիլոմետր, 17,000 քառակուսի կիլոմետրը։ Թող չխփեն հենց բուն կենտրոնի, Լենինի, Գերեզմանի, Կրիշկին, խփեն Մոսկվայի ծայրամասին, Մոսկվայի ծայրից ծայրը 80 թե 90 կիլոմետր տեղ է, բուն Մոսկվան, հիմիկվանով ավելի շատ, 200 քանի, եթե 100 էլ հանեք այտենց միջև մեծ Մոսկվա, 100-120 էլ հանեք, գալիս ընդամենը 200 քանի կիլոմետր տեղ, 200 կիլոմետրն ի՞նչ ա, որ չխփեն, հա՞, դեպի այս կողմ գտնվող Զելինոգրադ եւ այլն մնացածին, իրանք այնա Կրեմլի գլխին են խփում, այս ի՞նչ ա չխփեն։ Պարզա, այսինքն գործողություններ պատմության հեգնակ անընդհատ գալիս է, այս մարդիկ չեն սովորում, չեն դասանում, թե անում են հատուկ սպանվում են, դաս չեն, իրենց դասեր չեն քաղում դրա համար։
Ու հենց հիմա տեսեք, շատ զարմանալի է, որ Ղազախստանից ինֆորմացիա եկա, որ Ղազախստանում տպել են Ղազախ տղեկից մեկը, տպել է ինչպես իշխել Ղազախներին, ռուսական հատուկ ծառայության 17-րդ 18-րդ դարի վերջը 1794 թե 96 թվականների ռուսական հատուկ կայսերական գաղտնի ծառայության զեկույցը, որով ցույց է տալիս, ինչպես են ջարդել Ղազախներին, ոնց են ջարդելու, ոնց են կրվացնելու Կիրգիզների հետ, եւ հետո Ղազախստան մեծ աղմուկ առաջացրել, դեմիլները գրել են, ինչ է ցույց տալիս, որ մենք մեղքենք, իսկ մարդիկ ճիշտ են ասում, ասում են, որովհետեւ դա իրականությունն է, դուք աչքներդ բացեք, որ տեսնեք, ոչ թե տեսեք, որ մեզ բաժանում են, դուք տեսեք իրականում ինչ են արել մեր գլխավորները։ Բարձր, այսինքն հենց այնպես չի լինում։ Հիմա տեսեք, Ղազախստան ռուսական էջերի փակել է, ռուսական տառերի փոխել է, քաղաքների անունները փոխել է։ Իսկ դրա հետ մեկտեղ Ադրբեջանը ավելացրել է 300 ռուսական դպրոց, իմ միջալյոց ավելացրել է 2020 թվականին Արցախը բռնազավթելուց հետո։ Սա գնում է լրիվ ռուսական, այնի գնում է լրիվ ոչ ռուսական։ Պատերազմը պատրաստա թե չէ, իհարկե։ Հասկանալի է, մա տեսեք, ընդունենք վերցեց 2 մարտ տվեց, Ղրիմն ու Զապորոժեն իրար հետ մոտավորապես պլյուս մինուսով դառնեն 60,000 քառակուսի կիլոմետր, ասենք կամ միլիմետրով գյուղ-գյուղ չտա, մի քիչ պակաս, մի քիչ ավել, 60,000 ռուսների ձեռքում հիմա գտնվում 120,000, 60,000-ը պահելու դեպքում սա շատ է ձեռք տալիս Ուկրաինային ազնվությամբ, որովհետև թեկուզ 70 տան, 100 տան, ինչ էլ պահեն ձեռք է տալիս Ուկրաինային, որովհետև ինքը շատ հոգնած է, գերհոգնած է, ինքը սպառվում է, ինքը մի քիչ իրա ոնց որ վերքերը կլզի, ռուսը դե հսկա երկիր այն էլ վերքեր ունի, բայց Ղազախստանի այդ նոսր տեղերը, որտեղ մեծ մասամբ ռուս են ապրում, վարկյաների ընթացքում կգրավի եւ կստանա իր ուսած։ Ահա էս էլ պատերազմի հաջորդ թևը, որի մասին ես արդեն 4 տարի է խոսում։ Բարձ ուղղակի միշտ հանգամանքներ կան, իսկ ինչ վերաբերվում է թուրքերին ու ադրբեջանցիներին, այս քոչվորներին, սրանց մոտ ուրիշ բաներ ասպասվում, շատ ուրիշ բաներ, որտեղ իրենց պահված իրենք դեմ են դուրս եկել բոլորին։ Հիմա ազնվությամբ թե Ալիևի, թե Էրդողանի շրջապատում քաոսը, հատկապես Ալիևի, Ալիևի մոտից ասում են, որ ինքը քաոս է, ինքը չգիտի հիմա ինչ անի, ինքը չգիտի որ կոմին ինչ ասի, ոնց տակից դուրս գա, որտեղ այնքան է խառնվես ուրիշների ստերի մեջ, ասենց իրան աշխատացրել են ռուսը, բանը, թուրքը, որ ինքը չգիտի ոնց դուրս գա։ Նույնն էլ միջարոս Նիկոլ Փաշինյանի մոտ է, դրա համար էլ ամբողջ թմը ցած ցանի վենք։ Այսինքն դրել են ոնց որ, գիտեք ոնց է, այսպեսի բան ասեն, խորթային միության ժամանակ կար, հիմա էլ կա տենց բան, որ ասենք վերում են բարեկամիտ, վերում ես բարեկամին, որ դուսը չմնա, բարեկամներից մը խայտառակ չլնես, բարեկամի տղ են, աղջիկն է, որ այա բարեկամը տա մորկուր, տա որկուր, տա մի հատ գործ ես տնում, իրանիք գումար ես տալի, ասում ես մի պայմանով, որ քիտը չես խոթում ոչ մի բան, հա կտենես գողանալուց ինձ կասես, դու էլ չխառնվես, բայց դու ասես քո համար ազատարի գործի գնա, քո այդ 10,000-ը, 100,000-ը, 50,000-ը, 500,000 դրամը ստացի, օրինակ եմ ասում։ Նույնը հիմա Նիկոլեն իրավիճակն է, դուք չխառնվեք, դուք արդեն կեղտը կերել եք, զորքը եկել է, դուք հիմա մենեջերի պես կամ աշխատողի պես պատասխանատուի, ոնց որ օբեկտներում կամ ամենացիծաղելի գործը մենք միշտ ծեր ենք առնում, այդ օբեկտների top manager գործնա, որը ոչինչի օգուտ չի տալիս, օրական մի հատ բուկլետ է տպում, ասես այս նախշը այսօր ստիստանում անդե, ինձ բայց փող աստամ, շատը չի ստանում, ուղղակի իրան պահում են, որտեղ կամ շեֆի սիրասնա, կամ էս բոլոր տեղերը էդի կա, բոլորը գիտեք էդ ինչա նշանակում, top manager օբյեկտի, կամ բանը top director, բանի հարցով PR manager, PR director, հա, որտեւ PR անելու համար պարտադի չի հատուկ մարդ լինի, որտեւ ամենալավ PR անողը հենց օբյեկտի իրական դեմքն է, դրական էներգիան է, մատուցված համով սնունդն է եւ ճշգրիտ մատուցումն ու լավ երաշխիությունն ու դիզայնն է, հա, իսկ էդի այդ մարդիկ, որ փող են ստանում, որոշում են օրական մեկի ներվերը ուտեն, առավոտ կգա կասի, այս բուկլետի, այս ծաղիկը դեղին դրսից մտավ, վրես ասես տարեք դրեք ընդեն, գիտեմ էլի բոլորտեղ հիմա կծի ծաղակ, ովքեր սա այս տեղը, այսքանը ինչ որ ուզում եմ ես ասել ձեզ, արգելիներս, այսքաններ, մաղթում եմ ձեզ լավոր եւ հիշեք, վերև աստված կա, ով հայ ազգի հանդեպ կեղտագործը ինքը չարաչար պատասխանել, չարաչար բոլորը, հա իմիջալոց ասեմ, որ Լուկաշենկոն էլ հիստերիայի մեջ է, Բելարուսը, թուրքերի ու աղբերը եւ ռուսների, ասում է, որ Պուտինը ընկավ, բարձրաձայն արդեն մենք կորած ենք, մենք ով, դու քո թեմով ոչ թե ժողովուրդը, Բելարուս ժողովուրդը չի կորելու, դու քո թեմով ես կորելու, պարզա։ Եվ այսքանով ավարտում եմ հաղորդումը, մաղթում եմ ձեզ լավոր ու խնդրում եմ կրկնեք իմ հետ խոսքերը սրտանց,
որպեսզի իրականանա, որտեղ խոսքը ուժ ունի։ Մահ հայազգի ճշտամիներին, անկախ նրանից ներքին թե արտաքին։ Մահ ամալեկների ճշտամիներին։ Հաջորդ տարին Արցախում, հաջորդ տարին Նախիջևանում, իմիջիայլոց, որը ավելի շուտ ըստ ինձ կլինի, քան թե Արցախինը, իրականություն եմ ասում, հաջորդ տարին Գանձակում, հաջորդ տարին Բագարանում, հաջորդ տարին Կարսում, հաջորդ տարին Մուշում, հաջորդ տարին Վանում, հաջորդ տարին Կարինում, հաջորդ տարին Կիլիկիայում, հաջորդ տարին Անգուրայում և հաջորդ տարին Պոլսում։ Ամեն։